Մինչ փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի գրասենյակից չեն հստակեցնում, ինչու սահմանազատման հանձնաժողովները նախորոշած ժամկետում չհամաձայնեցրին կանոնակարգի նախագիծը և կա արդյոք սահմանված նոր ժամկետ այդ փաստաթղթի համաձայնեցման համար, իշխող քաղաքացիական պայմանագրից պատճառների մասին տարբեր տեսակետներ են հնչում։ Եվրաինտեգրման հանձնաժողովի նախագահ Արման Եղոյանն օրինակ ժամկետների խախտումը խնդիր չի համարում, ասում է, կարևոր է, որ երկու երկրների հանձնաժողովները բանակցում են ընդհանուր հայտարարի հասնելու համար։ Ժամկետը չի կարևոր, կարևորը ընթացքն է։ Իսկ ընթացքը գնում է, աշխատանքները շարունակվում են, բանակցությունները շարունակվում են, մի օր այս կողմ, մի օր այն կողմ, մի շաբաթ այս կողմ, մի շաբաթ այն կողմ, մեկ ամիս այս կողմ կամ այն կողմ, դա բովանդակային բան չի փոխում, դա ուղղակի ընթացքն է մի քիչ երկարացնում կամ կարճացնում։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանի և Շահին Մուստաֆայևի ղեկավարած հանձնաժողովները ապրիլի 19-ի հանդիպմանն էին որոշել սահմանազատման սկզբունքները ներառող կանոնակարգի նախագիծը համաձայնեցնել մինչև հուլիսի 1-ը։ Երեք ժամկետը լրացավ, իսկ հաղորդագրություններից պարզվեց, փաստաթուղթը դեռ համաձայնեցված չէ։ Պատճառներից կողմերի տարածած սուղ հաղորդագրություններում ոչ մի պարզաբանում չկա, բայց կա հավաստիացում, թե քննարկումները կառուցողական հունով են շարունակվում։ Իշխանական պատգամավորն այսօր չհամաձայնեց դիտարկմանը, որ գուցե Բաքուն խոչընդոտներ է ստեղծում։ Ես նման գնահատական այս պահին չէի տա։ Քաղաքացիական պայմանագրից մեկ այլ պատգամավոր Գագիկ Մելքոնյանը միջդեռ հակառակ կարծիքին է, ասում է, իր տպավորությամբ Ադրբեջանը բոլոր հարցերը, այդ թվում կանոնակարգի համաձայնեցումը ձգձգելու նպատակ ունի։ Ընդհանրապես բոլոր պրոցեսներն Բաքուն ձգում, որովհետև իրանք տես մեջլիսի ընտրությունները չարգեցին և նոր ընտրություններ են նշանակել, նոր ընտրություններն էլ դա ժամանակի ձգձգում է, որ իրանք անդադար ժամանակը ձգձգում են, որպեսզի ինչ-որ հույս ունեն ինչ-որ մի տեղից, ինչ-որ մի բան դուրս գա։ Սրանով հանդերձ Մելքոնյանը միևնույն է չի կարծում, որ հայկական կողմը շտապողականություն ցուցաբերեց առանց կանոնակարգի հաստատման Ադրբեջանի 4 գյուղերը վերադարձնելով։ Բաքուն Տավուշի հատվածի տարածքները ստացավ առանց սահմանազատման վերաբերյալ որևէ իրավական փաստաթղթի։ Երևանից դրա շուրջ հիմնավորումները տարբեր էին, վարչապետը սահմանազատումն անվանում էր պիլոտային, արդարադատության նախարարությունը նախնական։ Սակայն ակնկալիքները, որ կանոնակարգի հաստատումից հետո գործընթացը կլինի շարունակական, դրական էին։ Մոտ 1.5 ամիս առաջ այդպիսի տպավորություն նաև սահմանազատման հանձնաժողովի նախագահ Մհեր Գրիգորյանն ուներ։ Որ այս գործընթացում որդեգրած սկզբունքները արտացոլվելու են կանոնակարգի մեջ և նախագծի վրա աշխատանքները ինտենսիվ շարունակվելու են և նաև ուզում եմ վերահաստատել, որ ադրբեջանական կողմը նույնպես հակված է գործընթացը շարունակել սահմանազատման և նույն ձևաչափով, նույն ալգորիթմով, որը այս անգամ մենք կիրառեցինք։ Բաքուն ոչ սահմանազատման, ոչ էլ խաղաղության պայմանագրի կնքման հարցում կառուցողական չէ, պնդում է Գագիկ Մելքոնյանը։ Ավելին, իշխանական պատգամավորը համոզված է, Ադրբեջանը խաղաղության պայմանագիր կնքելու ցանկություն առհասարակ չունի, բայց Մելքոնյանը տեղեկություններ ունի, Միացյալ Նահանգներից կպարտադրեն։ Միջև նոյեմբերին էլ արդեն պետք է իրենք խաղաղության պայմանագրի կնքած լինեն ըստ Ամերիկայի պահանջների։ Այսինքն Ամերիկան իրենց հստակ պահանջում է մինչև նոյեմբեր։ Այո, նմանատիպ արդեն խոսակցություններ եղել են։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանն ի դեպ այսօր վարչապետին է ներկայացրել իր գրասենյակի աշխատանքը։ Պաշտոնական հաղորդագրությունում, սակայն, որևէ անդրադարձ չկա նրա ղեկավարած սահմանազատման գործընթացին։